Ambassador, thank you for Pardon de Espagne. Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Դուք փորձառու դիվանագետ եք, ուստի առաջին հերթին ցանկանում եմ հարցնել. հոդված 9-ին հրաπαրակելու պատճառը ո՞րն է և ում է այն ուղված։ Կողմերը ներկայացնող կառավարություններին, փորձագետներին թե հասարակություններին Well, that's a good question. And first, let me thank you for the opportunity. Շնորհակալություն այս հնարավորության համար։ Այսօր ես Վաշինգտոնում գործող կազմակերպության տնօրենների խորհրդի անդամ եմ։ Այստեղ մենք հետևում ենք Նախագահին խորհրդային երկրներում, հատկապես Կենտրոնական Ասիայում եւ Հարավային Կովկասում զարգացումներին, եւ մենք որոշեցինք արձագանքել Լեռնային Ղարաբաղի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցած պատերազմին։ Անշուշտ այս հոդվածն ուղված է բոլորին, սակայն առաջին հերթին քաղաքական որոշումներ ընդունողներին Վաշինգտոնում եւ այլ མ་արյա քաղաքներում։ Ձեր հոդվածում հետաքրքիր մի դրվագ է նկարագրված Ռուսաստանի ձեր գործընկերոջ վերաբերյալ։ Կարո՞ղ եք փոքրինչ մանրամասնել, ինչ հանգամանքներ ու ունեցել այդ դրվագը եւ ինչով կբացատրեք Ռուսաստանի դիվանագիտի նման անսպասելի անկեղծությունը։ Առաջին հերթին ցույց տվեք նշել, որ ես մեծ հարգանքով եմ վերաբերվում իմ նախկին գործընկեր Ռուսաստանի դեսպան Իգոր Պոպովին։ Մենք մեր ֆրանսիացի գործընկերոջ եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի հետ միասին շատ լավ համատեղ աշխատել ենք։ Հոսքը գնում է դրվագի մասին, որը տեղի էր ունեցել 2017-ին, երբ ես ՀՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ-ի ժամանակավոր համանախագահանեի։ Այն ժամանակ մենք հաջախ էինք ճանապարհորդում Բաքու-Երևան, այնուհետև Երևանից Լեռնային Ղարաբաղ, Ստեփանակերտում Պաշտոնյաներին հանդիպելու։ Այդ ընթացքում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը մեզ Լեռնային Ղարաբաղի քնների կառավարման մի ծրագիր ուղարկեց։ Այն բավականին մոտ էր արդենիս գույցուն ունեցող ծրագրին, որը հայտնի էր որ բայց մադրիդյան սկզբունքներ դրա հիմնան վրա մենք փորձում ենք վստահություն կառուցել եւ ի վերջո հասնել ինքնորոշմանը լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողմից ուստի երբ արտգործ նախարար լավրովը բացահայտեց կամ մեզ ուղարկեց այս պլանը որը շատ նման էր արկա ծրագրին ես գտա որ բավականին հետաքրքիր է որ նա ինքն իրեն ներգրավում է այս կերպ եւ հարցրեց Ռուսաստանի գործընկերոջը Արդյոք Կրեմլը թույլ կտա որ սա իրականացվի եթե երկու կողմերն էլ տան իրենց համաձայնությունը ասենք այսպես նա կասկած հայտնեց որ Ռուսաստանը դա թույլ կտա իրականացնել այս պիսով ինձ համար པարզ դարձավ որ մեր մայրաքաղաքներում տեսակետները տարբեր են ես ինձ համար բացահայտեցի որ արտգործնախարար Լավրովը շատ երկար ժամանակ հետաքրքրված է եղել հենց այս Ղարաբաղի քերն հակամարտության հարցում եւ ինձ ասվել է որ նա հսկայական թղթապանակներ ունի այս հակամարտության վերաբերող։ Սա նման է իր կողմից նույնիսկ անձնական հետաքրքրությանը։ Կարծում եմ հենց այդ պատճառով է որ նա որոշեց իր պլանը ներկայացնել դուք առաջինն էիք ով բացահայտեց Լավրովի պլանի գոյությունը հանրությանը մինչդեռ թե հայկական եւ թե ռուսական կողմերը այն ժամանակ էրքում էին դրագոյությունը ծեր հայտարարությունից հետո եթե այդ ծրագիրը մտո էր արդեն իսկ արկածգզբունքներին որն է պատճառը որ կողմերը էրքում էին դրագոյության փաստը you know in many cases in diplomacy Դիվանագիտության մեջ հաջախ փաստաթղթերի փոխանակում է տեղի ունենում, որը չի հանրայնացվում, սակայն ժամանակի ընթացքում որոշ հարցեր այնուամենայնիվ հանրային են դառնում։ Մարդիկ դրանք քննարկում են շուրջ 2 տարի առաջ երբ ես ձեզ հարց տվեցի թե հնարավոր է մի օր Ղարաբաղում ռուսաստանցի խաղաղապահներ տեսնենք դուք պատասխանեցիք որ մինսկի խմբի համանախագահող երկրների միջև կա ջենտլմենական պայմանավորվածություն որ համանախագահներից եւ ոչ մեկի խաղաղապահները այդ տարածքում չեն տեղակայվելու այժմ այս պայմանավորվածությունը ոտնահարվել է կամ միգուցե փոփոխվել չէ ինչ Փոփոխվել է։ Եղավ, եկեք դա այդպես անվանենք։ Ձեր կարծիքով Ռուսաստաննի սկզբանեն նախատեսում էր իր խաղաղապահներին ուղարկել Լեռնային Ղարաբաղ թե ինչպես Մոսկվան է ըտնում այդ որոշումը եկավ պատերազմի պայմաններում։ Well, You are exactly right. Իրավացի է գոյություն ուններ երկարատև ջենտլմենական պայմանավորվածություն, որ երեք համանախագահ երկրները չեն ուղարկելու խաղաղապահներ այդ տարածք։ Սակայն հիշենք, որ վերջին պատերազմի ժամանակ համանախագահ երկրներից յուրաքանչյուրը փորձեց խաղաղություն հաստատել ռուսաստանը ֆրանսիան միացյալ նահանգները իրադարձությունների զարգացման եւ պատերազմի թեժացման պայմաններում ռուսաստանը կարծում եմ օգտվել հնարավորությունից քանի որ նրանք կարող էին դա անել եւ քանի որ դա իրենց շահերից էր բխում mentioned շարունակելով ձեր միտքը նշեմ որ հասարակության եւ նույնիսկ որոշ փորձագետների շրջանում կարծիք կա որ պատերազմի օրերին համանախագահ երկրների հրադադար հաստատելու նախնական ջանքերն ավելի շատ ֆորմալ բնույթ էին կրում ինչդեռ ԱՄՆ-ի կամ Ռուսաստանի կողմից խաղաղություն հաստատելու իրականում կոշտ քոչը կարող էր կանգնեցնել պատերազմն ավելի շուտ I don't think they were formal in the sense that Կեմ կարծում որ դա ֆորմալ հայտարարություններ էին Մոսկվան, Փարիզը, Վաշինգտոնն իրոք փորձեցին խաղաղության նուղված ջանքեր գործադրել սակայն so ein kamp brni pateraz mer եւ այն ընդանում էր այնքան անսովոր ուղությամբ որ տեղում ոչ ոք այն ժամանակ չէր ցանկանում կանգնեցնել պատերազմը այլ փորձում էին տեսնել թե որքան խորը կարող են առաջանալ կամ ինչ կարելի է ողել ի վերջո իրավիճակը հասավ մի կետի երբ ռուսաստանը ստիպված էր միջամտել եւ ռուսաստանը միջամտեց a uh, quick question about Madrid principles։ <personaje> Ինչ վերաբերում է Մադրիդյան սկզբունքներին, ձեր հոդվածում նշում եք, որ դրանց վերաբերալ համանախագահների շրջանում միասնություն կա, սակայն այսօր ապա երազմի արդյունքում այդ սկզբունքները փաստացի massamp են կյանքի կոչվել, քանի որ տարածքները Ադրբեջանի վերահսկողության տակ են, իսկ դրա փոխարեն ակնկալվող ինքնորոշման իրավունքը չի հաստատվել։ Ձեր կարծիքով Մինսկի խմբի համանախագահները կարող են այդ ուղությամբ շարունակել աշխատանքը, թե Մինսկի խմբի ապագան առավելագույնը նյութական աջակցության կազմակերպման մեջ է Դա անշուշտ պետք է որոշեն իրենք համանախագահողները եւ ԵԱՀԿ-ն։ Ես միայն կարող եմ ասել, որ 25 տարիների ընթացքում Մինսկի խումբն ամեն կերպ փորձել է հասնել դրական արդյունքների, սակայն գոյություն ունի միայն մեկ երկիր, որն իրականում ի վիճակի է ղեկավարել այս հարցը, եւ դա Ռուսաստանն է։ Եվ ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հարցը, այլև Դոնբասը, Հարավային Օսիան եւ Աբխազիան մերձ դեստերը այս դեպքերից յուրաքանչյուրում իմ անձնական կարծիքով եթե ռուսաստան միրոք ցանկանա հասնել դրանց կարգավորմանը դրանք կկարգավորվեն սակայն ռուսաստանի շահերից է բխում որ այդ հարցերը չկարգավորվեն the warby նյութական աջակցության վերաբերալ 1 հartz հիշում եմ ինչպես դեր պատերազմից առաջ տարիներ շարունակ Ղարաբաղյան հակամարտության բոլոր կողմերին միջազգային հանրության կողմից կարգավորման հասնելու դեպքում հսկայական ֆինանսական աջակցություններ խոստացվում Արդեն 4 ամիս է ինչ հակամարտության շուրջ որոշակի խաղաղ պայմանավորվածություններ են հաստատվել, սակայն որևէ իրական ֆինանսական աջակցություն կողմերից եւ ոչ մեկին չի դրամադրվել։ Իրцоգ դրանք միայն խոստումներ էին։ Կարծում եմ խոստումները պարզապես խոստումներ են։ Դրանք իրական ֆինանսական միջոցներ չեն, որոնք հնարավոր է շորշապել դա բանակցային միջոց է, որը կարող է օգտագործվել։ Սակայն, ընդհանուր առմամբ արտերկիրը շարունակում է աջակցություն ցուցաբերել, և հենց դա է պատճառը, որ իմ հոդվածում ես առաջարկել եմ, որ Մինսկի խումբը կարող է նույնպես կենտրոնանալ այս ուղղությամբ, համագործակցելով Համաշխարհային բանկի կամ Եվրոպական ֆինանսական կառույցների հետ միջոցների տրամադրումը, վերակառուցման և զարգացման նոր ճանապարհների կառուցման, տարածաշրջանը միավորելու համար։ How do you see taken into account this situation current situation Հաշվի առնելով բարդ իրավիճակը միջազգային ասպարեզում ինչպիսին էք տեսնում տարածաշրջանի ապագան հաշվի առնելով ինչպես դուք եք գրում այն փաստը որ Ռուսաստանն ունի զորամիավորումներ այժմ արդեն հարավային Կովկասի բոլոր 3 երկրների տարածքում Դիվանագետները չունեն ապագան տեսնելու մողական կարողություն, սակայն ես հույս ունեմ, որ հենց հիմա այս սարսափելի ողբերգությունից հետո միջոցներ են ձեռնարկվում նոր ուղիներ գտնելու՝ տարածաշրջանի ժողովուրդների՝ Հայաստանի, Ադրբեջանի, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդների շահերը առաջ տանելու համար։ Անշուշտ այժմ Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի միջեւ բարդ հարաբերություններ են, սակայն դա Yerevan-ը նաեւ անցյալում։

And I would hope that over time we would see this as one of the areas where we can cooperate for the greater good. But I have to tell you, I'm not going to hold my breath on that one.